Բարի երեկո, մեր շատ-շատ սիրելի հերոստա դիտողներ եւ սիրելի բարեկամներ, ինչպե՞ս եք։ Գրեք արդեն հետագա մեկնաբանություններին, իսկ մենք կասենք, թե մենք ինչպե՞ս ենք։ Կարող եմ ես պատասխանել մինչև նրանք ասեն։ Բարև սիրելի Ռաֆ, ողջույն սիրելի հերոստա դիտողներ, ողջույն սիրելի հաղորդավարներին նաեւ տեսանկյունից։ Բարի երեկո, բարի կարուս Պատսենյակ, դուք դիտում եք ողջունա հերոստանգերության Պատսենյակ ինֆորմացիոն իրավական տեղեկատվական ժամանցային հաղորդումը, որը եթերում է յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի ժամը 20-ից։ Ինչպես գիտեք, եթե հասցրել եք մեզ կարոտել, իսկ մենք հասցրել ենք ձեզ շատ կարոտել, մենք նախորդ երկու շաբաթում աշխատանք իջեի, որովհետեւ անկեղծ պիտի ասեմ, վատառող չենք, ու իսկ շատ վատառող չենք, ձեզ տակ պահեք, չհիվանդացեք, շրջանառու վիրուսներից, վարակներից, այո։ Այնպես որ առողջ եւ տակ ջերմ երեկո ենք մաղթում։ Ջերմ երեկո ենք մաղթում, ջերմ երաժշտության պայմանին չխախտելով ավանդույթները։ Երկը լսում ենք, դառնում ենք տաղավար շարունակելու մեր չնաշխարիկ եւ ուպուշ եթերը։ Իսկ ես ուզում եմ ասել շնորհակալություն մեր ստեղծագործական թիմին, քանի որ մենք արդեն դատարող չենք, առողջ ենք, տեսնում եք ինչպես են մեր դիմավորել սուրճով, աղուհացով։ Այո, այնպես որ եթե դուք նախընտրում եք թե կամ սուրճ լցրեք ու մի անգամ իստեղապողեք էկրաների մոտ։ Տեսակ, խառնվում եմ, երբ տեսնում եմ քեզ, քո կանաչ աչքերից էլ մոլորվում եմ ես, ինչ անեմ, ախր ժամանակը չի սպասում, դու հանկարծ չարթնանաս ուրիշ մի երազում, ինչ կա չկա իմ սրտում, ես քեզ եմ նվիրում, ես աղջկա մաքուր սիրտը շատ եմ հավանում, ինչ կա չկա իմ հոգում կտամքը բացել, ես աղջկա ջահել կյանքը, որ ես չանկացնել։ Սիրտին դու դարձիր բացարձակ, ուրիշ երկ չունեմ մեկից բացի, պետք է որ հենց այսօր էլ մոտենամ այսպես, ահա որ համոզիչ ասեմ, սիրում եմ քեզ, ինչ կա չկա իմ սրտում, ես քեզ եմ նվիրում, ես աղջկա մաքուր սիրտը շատ եմ հավանում, ինչ կա չկա իմ հոգում կտամքը բացել, ես աղջկա ջահել կյանքը, որ ես չանկացնել, ինչ կա չկա իմ սրտում, ես քեզ եմ նվիրում, ես աղջկա մաքուր սիրտը շատ եմ հավանում, ինչ կա չկա իմ հոգում կտամքը բացել, ես աղջկա ջահել կյանքը, որ ես չանկացնել։ Սրտում ես քեզ եմ նվիրում, ես աղջկա մաքուր սիրտը շատ եմ հավանում, ինչ կա չկա իմ հոգում կտամքը բացել, ես աղջկա ջահել կյանքը, որ ես չանկացնեմ, ինչ կա չկա իմ սրտում, ես քեզ եմ նվիրում, ես աղջկա մաքուր սիրտը շատ եմ հավանում, ինչ կա չկա իմ հոգում կտամուկը բացել, ես աղջկա ջահել կյանքը, որ ես չանկացնել։
Մենք վերադարձանք տաղավար եւ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս պահին միացել են եւ հետեւում են մեզ։ Եվ իհարկե նաեւ սիրով պետք է ներկասնենք, թե ինչպես կարելի է առհասարակ մեզ գտնել, միանալ եւ հետեւել մեր աշխատանքներին։ Հայաստանում մենք հասանելի ենք իհարկե Ռոստելեկոմ, Թիմ Տելեկոմ, Յուքոմ ցանցերի միջոցով կարող եք միանալ, ինչպես նաեւ Հայաստանի սահմաններից դուրս հասանելի ենք Եվրոպայում, Ամերիկայում մի շարք տասնյակ կաբելային ցանցերի միջոցով։ Հասանելի են բոլոր սոցիալական հարթակներում, փնտրեք, հետևեք եւ ազգանգեք։ Այո։ Հարգելի հեռուստատիտողներ, Facebook-ում, Instagram-ում կարող եք ուղղակի փնտրել Բացենյան Գլադինատար, անպայման գրել ձեր կարծիքներից, եթե ուզում եք լինել հաղորդման գործընկեր, կարող եք նաեւ հեռացնել վերնշվող համարներով, կամ կարող եք միանգամից ասել 092-023-3 մեր հաղորդմանը հյուր լինելու համար եւս կարող եք հեռացնել։ Այս համարն կա պարզապես գրել մեր էջին։ Ասում ենք շնորհակալություն նաև մեր գործընկերներին, ովքեր արդեն իսկ մեր տևական ժամանակ մեր գործընկերն են ու շնորհակում են լինել նաև մեր լավագույն բարեկաման։ Այո, մեր գործընկերն է Վարդանյան դիմարդարման ուսուցման եւ բուժական կենտրոնը, որը գտնվում է քաղաք Վանաձորում, Տիգրան Մեծի 39 կոտորակ 1։ Այո, հասցեում։ Կարող եք այցելել կենտրոն, ընդգծել ձեր գեղեցկությունը, ձեր հմայքը եւ ամենակարևորը նաեւ հետեւել ժամանակի բոլոր պահանջներին, լինել երիտասարդ մշտապես ու մշտապես գեղեցիկ շնորհակալություն Նեվարդանյանին։ Շնորհակալություն հայտնենք նաև Maria Beauty Salon-ին, ով եւս մեր գործընկերն է, եւս առաջարկում է գեղեցկանալ եւ մշտապես պահպանել թարմ ու գեղեցիկ տեսքը։ Հասցեն քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Վիկտոր Ամբարձումյանի անվան թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Քիչ հետո մենք անպայման Maria Beauty Salon-ի եւ Նեվարդանյան դիմարդարման ուսուցման բուժական կենտրոնի գոհացնային հոլովակներն ենք դիտելու։ Այստեղ դուք կարող եք բոլոր տեղեկատվությունը ստանալ ու արդյոք կարևոր գեղեցկության տոներն է ռավջան անպայման հեռաձայնել եւ գեղեցիկ դիմավորել գեղեցկության տոները։ Արի այս անգամ էլ ասմունք ենք հիմա։ Հենց հիմա լսենք ասմունք ենք ուտնենք։ Ուհ։ Կոմերսիալի գրողը։ Դտանում ես դեպի մեջ հյուրասրա։ Այո։ Չակնե չեն բացում, բայց լիներ հերոյի անկյուն։ Լիներ մանկան արթարքուն։ Երազի մեջ երջանիկ։ Հաշտ ու խաղաղ մարդկություն։ Հովանես Թումանյան։ Իսկ դու գիտես Թումանյանի առաջին բանաստեղծությունը։ Ոչ։ Հոգուս հատոր, սրտիս կտոր, դասիս համար դու մի հոգար, թե կան դասեր, կանա եւ սեր, եւ ինձ զարմանք, իմ աղավնյակ, որ կենթանի մի պատանի, սերը սրտում, դասը սրտում։ Մենք այսօրվա մեր եթերաժամը նվիրելու ենք մեծ Թումանյանին, ամենահայոց բանաստեղծին, եւ իհարկե պատիվ է լինել ապրել այն սար ու ձորում, այն օթում, որտեղ որ ամենայն լորուձորում, այո, եւ այն լորուձորում մասնարարպես, որտեղ որ ապրել ու ստեղծագործել է մեծ Թումանյանը։ Եվ իհարկե մեր հյուրն էլ հենց կապ ունի ամենահայոց բանաստեղծի մեծ Թումանյանի իր աշխատանքների, բանաստեղծությունների եւ առասարակ նրա մասին։ Հարգելի հեռուստատեսներ, այս պահին կարճատար, որից հետո հյուրասրահում հենց խոսելու ենք Թումանյանի ու թումանյանական զրույցի մասին։ Մի բավեր քանից, ով մեզ լորեցի, դես հայրենիքատ անմաթումանյա, ազգերը բոլոր եղբայր դրան Ապրում է խաղաղ անմաթումանյա Շատ դարեր կապրես ան մեր հավիտյան Խոսքի մեծ վարդետ անմաթումանյա Yeah.
զենուտակ ինքդ քեզ սարքես մեզ հետ խնդագին քո երկը երկես քո մեծ կնարով անմաքում անյա Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Խաղաղվանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2 և 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն ինքնավստահություն։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Բարի երեկո ենք ասում բոլոր նրանց, ովքեր արդեն Ֆորտունա հեռուստաընկերության եթերի հետ են, հարգելի հեռուստատիտողներ, Բացենյակի հյուրասրահը տևական դադարից հետո դարձյալ բացվեց, հիմա մենք ողջ առողջ ենք և նույնիսկ մեր հյուրասրահն է առողջ մտքի ու խոսքի փոխանակման տեսավայր դարձել։ Եվ այս պահին սիրելի հեռուստատիտողներ, մենք պետք է սիրով ներկայացնենք մեր հյուրին, մեր տաղավարում է Լոռու մարզային գրադարանի տնօրեն Հեղինե Հալիգորյանը, ողջույն։ Ողջույն և բարեկալուս Բացենյակ։ Շնորհակալ եմ, ողջույն։ Հարգելի հեռուստատողներ, մեր հյուրը նոր է նշանակվել Լոռու մարզային գրադարանում որպես տնօրեն, շնորհավորում ենք։ Տեղում գործ ունեցնենք մաղթում, ով ձեր բոլոր գիտելիքները, ձեր նվիրումը ի շահ մեր մարզի զարգացման և գիր ու գրականության նոր բարձունքների համար լավ նշան դառնա։ Շնորհակալ եմ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Առհասարակ սիրում եք եթերներում հյուր լինել, եթերի գնալ, թե առաջին եթերն է։ Սա առաջին եթերն է։ Առաջին է, բայց ոչ վերջինը, մենք դա խոստանում ենք մեր եթերով։ Այո, առաջին է, բայց ոչ վերջինը, այս եթերից հետո արդեն կհասկանամ, սիրում եմ։ Այո, կարծում եմ պետք է սիրեմ ու կարծում եմ մի տարի հետո անպայման ևս հյուր կգամ, որովհետև ասելիքս ավելի շատ կլինի։ Բնականաբար, այո։ Մենք եկել վերլուծենք ինչ եք հասցրել աշխատել, ինչ եք հասցրել անել։ Արդյոք բարդ է լինել տնօրեն, նոր եք նշանակվել և ինչպիսի։ Արի իմանանք շաբաթ կիրակի ոնց են հանգստանում նոր տնօրենները, հետո կգանք այդ հարցին, հա, դեմ չեք։ Առհասարակ հասցնում եք հանգստանալ։ Ասեցիք, հարցնեմ նոր տնօրենները, առոզմուշեշը նոր տնօրենները առհասարակ շաբաթկիրակին կարծում չեն հանգստանում, որովհետև անելիքը շատ է, շատ հարցեր կա, որ մասին պետք է հասկանաս, քննարկես, չի ստացվում, բայց շաբաթկիրակին էս առհասարակ անցնում է ընտանիքիս հետ, երեխաներիս հետ, որովհետև ամբողջ 5 օրը չեմ հասցնում ժամանակ հատկացնել, փորձում եմ գոնե 2 օրը իրենց տրամադրել։ Շատ լավ։ Հրաշալի տարբերակ է շաբաթկիրակին։ Մի քիչ թեթևություն ենք մաղթում նաև աշխատանքում, որ հասցնեք բալիկների հետ շփվել։ Շատ լավ։ Իսկ հիմա ասենք այն հարցին, թե նորեկ նշանակվել, արդյոք հեշտ է ձեզ համար այդ աշտանում լինել, ինչպես ասում են, և ինչ խնդիրներ կար, որ դուք տեսակ, և ինչ տեք ուզում շտկել հետագայում արդեն։ Ընդհանրապես ղեկավար պաշտոնում լինելը հեշտ գործ չէ, որովհետև շատ մեծ պատասխանատվություն ես քեզ վրա վերցնում ցանկացած հարցերում, սկսված աշխատակազմի հետ աշխատանքներում,
կրթություն մշակույթը զարգացնելու հարցերում բազմաթիվ հարցեր ու խնդիրներ կան, որ պիտի լուծվեն։ Այ մարզային գրադարանի սերուցքը, եթե ես սխալ եմ, կարող եք բնականաբար ուղղել, ավելի մեծահասակների, ավելի փորձառու, ինչպես ընկալեցին ավելի երիտասարդ եւ վստահ ավելի երանդունն է եւ ղեկավարի։ Սա ձեզ համար էս անցումը որքան ով էր հեշտ, որքանով էր նաեւ դժվար։ Փորձեմ ձեզ մի փոքր հակադարձել։ Ահա։ Չի ասի, թե գրադարան ավելի շատ ավակսերին է հաճախում, մեծ սերումն է հաճախում։ Աշխատակազմ է կատիվում։ Աշխատակազմ, հա։ Այո։ Աշխատակազմում արդեն ունենք բավականին երիտասարդներ ու կարծիքով խնդիր չի լինի մեծ սերունդի հետ աշխատելը, որովհետև մեծ սերունդը շատ մեծ փորձ ունի, որ դեռ ես պետք է այդ փորձը քաղեմ իրենցից, շատ բան սովորեմ իրենցից, պետք չի այդպես, իհարկե ուզում ենք սերունդը փոխել երիտասարդն եւ այլն, բայց մինչեւ երիտասարդը մեծ սերունդից չսովորի, չվերցնի այն, ինչ իրեն պետք է, մենք այդ մեծ սերունդին բաց չենք թողնի։ Շատ լավ։ Իսկ ըստ ես հիմա նայեք, դրադարանում հոսքը երիտասարդների ավելի շատ, թե ավակսերը։ Արդեն ընթերցողների։ Ընթերցողների։ Երկու սերունդն են հաճախում, բայց պետք է ասեմ, այսօր մենք շատ հրաշալի սերունդ ունենք։ Համամիտ չեմ, որ ասում են, այսօրվա սերունդը չի ընթերցում, չի հետաքրքրվում գրականությամբ, ոչ, որովհետև ինքներս գիտենք, թե ինչքան հրաշալի գործեր են ստեղծվում, ինչքան հրաշալի գրքեր են հրատարակվում հենց երիտասարդ սերնդի կողմից։ Այսօր մենք շատ լավ սերունդ ունենք, ընթերցող սերունդ ունենք, ու կրծե սերունդը եւս շատ հաճախում է գրադարան, բացի այդ գրադարանը այլևս կորցրել է իրան միայն գիրք տալ եւ վերցնելու գաղափարը, որովհետև գրադարանը այս պահին ավելի շատ պետք է լինի որպես երիտասարդական կենտրոն, այսինքն մի վայր, որտեղ կարող են հավաքվել գրական որևէ քննարկումներ իրականացնելու, գրական երեկոներ անցկացնելու, որովհետև գրադարանը մինչև երեկոյան ժամը 20:00 բաց է լինում։ Այսինքն դա պետք է լինի միջավայր, այո, այո, միջավայր պետք է ստեղծել, որ այդտեղ տարբեր քննարկումներ իրականացվեն, գրական ստեղծագործություններ, ինչու՞ չէ, հենց գրադարանում կարող է ստեղծվել մի միտք, մի գիրք կարող են ստեղծել հենց գրադարանի միջավայրում։ Այստեղ միայն գիրք տալ, վերցնելու այլևս այդ գաղափարը արդեն մի քիչ հետին պլան է մղվել։ Էլեկտրոնային գրականության ինչպես եք վերաբերում, եւ ասում են, չէ՞, նաեւ չգիտեմ որքանով է դա ճիշտ, բայց ասում են էլեկտրոնային գրականությանի հայտից հայտ գալուց հետո մի տեսակ գրքի հետ շփվում է սարավ, այո, սարավ, թե հասարակ չկա նման բան։ Չէ, չեմ կարծում, շատ դրական է վերաբերվում էլեկտրոնային ընթերցանություն։ Ընթերցանությունը մնում է ընթերցանություն, նշանակություն չունի, դա էլեկտրոնային է իրականացվում, թե այսպես ձեռքի տակ ունենալով, կարևորը մարդը ընթերցում է, բայց դրանից գիրք այնպիսի նյութական կարևոր արժեք իրենից ներկայացնում, որ այն հնարավոր չէ կորցնի իր նշանակությունը։ Որքան էլ տեխնոլոգիան, տեխնիկան զարգանա, հաստատ գիրքը իր արժեքը չի կորցնի։ Դուք ինչպես եք կարդում։ Ես երկու տարբերակով էլ ընթերցում եմ, կախված նրանից, թե այդ պահին գիրքը ինչ տարբերակով կլինի ձեռքիս տակ, բայց ավելի շատ նախընտրում եմ հենց գիրքը։ Ես ինքս շոշափեմ, տեսնեմ տարերը, հատկապես սիրում եմ ընթերցել հին մաշված գրքերը։ Ինչու՞։ Որովհետև դրանից հասկացվում է, որ այդ գիրքը պատմություն ունի անցած, քանի հոգի արդեն ընթերցել է այդ գիրքը, այսինքն նշանակություն ունի։ Իսկ գրադարանում մաշված գրքեր ունեք, թե անընդհատ թարմացում եք։ Մաշված գրքեր իհարկե կան, բայց անընդհատ փորձում ենք թարմացնել գրքերը։ Առհասարակ ֆոնդի մասին էլ խոսենք, հա։ Լոր մարզային գրադարանում գրադարանի ֆոնդը ինչ վիճակում է, մարդիկ ունենք խնդիրներ այս ոլորտում, եւ ինչպես է համագործակցությունը նոր ժառանգություն ձեռք բերելու հարստացնելու ֆոնդը։ Պարբերաբար կատարում ենք գնումներ, նոր գրքերը թարմացնում ենք, նվիրատվություններ ենք ստանում, ազգային գրադարանից ենք ստանում գրքեր։ Ֆոնդը 360-ից եւ ավել դոլար գրականություն ունի, 360,000 եւ ավել դոլար գրականություն ունի, ու այն պարբերաբար թարմանում է, որովհետեւ գրադարանի հենց կարևոր գործառույթներից հենց
մեկը դա անընդհատությունն է, այսինքն գրականության համալրման անընդհատությունը։ Գրադարանը չի կարող որևէ ժամանակ որ գիրք չստանա, նոր գիրք ձեռք չբերի։ Հրաշալի է։ Իսկ ընթերցողները խնամքում են վերաբերվում գրքերի, օրինակ իբր վերցնում, տանում են, կարդում են, հետ են վերում, այսպես ասած, ընդհանուր վերցնում են պատկերը։ Լինում են դեպքեր, որ հետ չեմ վերում։ Նման դեպքեր են լինում, իհարկե։ Բայց հիմնականում մեր գրադարանավարները նախապես կուշացնում են գրքին խնամքով վերաբերելու մասին։ Շատ լավ։ Օրտորում են, խնդրում ենք, որ ընդհանրապես առիթ է նաև ստեղծվել, որպեսզի նաև ընթերցողներին խնդրեմ, որ գիրքը շուտ վերադարձնեն, խնամքով վերաբերվեն։ Սպասարկման գոտին Լոռու մարզային գրադարանի, որտեղ է սկսվում, որտեղ է ավարտվում։ Մենք աշխարհագրական առումով ամբողջ մարզ է սպասարկում։ Այո, հենց այդ իրա հենց անվանումից էլ Լոռու մարզային գրադարան, ամբողջ Լոռու մարզն է սպասարկում։ Շատ լավ։ Համագործակցությունը հանրակրթական դպրոցների հետ ինչպես է իրականացվում, չգիտեմ, կրթական մշակութային կենտրոնների հետ, որքանով եք ակտիվ, եւ արդյոք այդ ակտիվությունը ձեզ արդեն նոր ղեկավար որպես գոհացնում է, եւ ինչ քայլեր եք ուզում որ նախաձեռնեք այս ուղությամբ։ Իհարկե, շատ ակտիվ համագործակցություն ունենք դպրոցների հետ, ունենք եւ գրադարան շորջ այդ դպրոցներից, եւ գրադարան ինքը, եթե հարկ եղած դեպքում կարող է դպրոցում որևէ բաց դաս անցկացնել կամ օգնել դասվարներին, ուսուցիչներին որևէ, օրինակ Թումանյանին նվիրված որևէ միջոցառում կազմակերպի, դա կարող է լինել եւ գրադարանում, եւ դպրոցում, տարածք բացարձակ նշանակություն չունի, կարևորը համագործակցությունն է, որը շատ ակտիվ ընթանում է։ Նաեւ համագործակցում ենք Համասարանի քոլեջի հետ, մենք դասերի մի մասը կարող են գալ եւ անցկացնել մեզ մոտ, պրակտիկ աշխատանքներ իրականացնել։ Շատ լավ։ Թումանյանից խոսեցինք։ Այո։ Սիրում եք Թումանյանին։ Իհարկե, Թումանյանին հնարավոր չէ չսիրել։ Կա գործ, որ հենց այս պահին ձեր մտքում հնչեց։ Որ ստեղծագործն եք ամենաշատ սիրում, երկու տող եթե կհիշեք։ Իսկ մի քիչ դժվար իրավիճակում է հայտնվում։ Պետք է հիշեցնենք եւ Թումանյանի քարիակներից։ Այո։ Եվ հատկապես մի քարիակ, որ անընդհատ ասում եմ, քարիակը հատկապես այս վերջերս էլ աղջիկաս էի ասում, որ այդ քարիակը շատ-շատ եմ սիրում։ Որն է։ Երազումս մի մաքի, մոտս եկավ հարցմունքի, Աստված պահի Քոբալին, ո՞նց էր համը իմ ձագի։ Շատ, շատ խորը իմ աստուն ինքը իրականում։ Ամենապարզ եւ ամենաբարդ։ Այո, ամենապարզ եւ ամենաբարդ բանաստեղծն է, այո, այդ քարյակն է շատ խորը իմ աստուն իրականում։ Իրականում ինձ մեկ-մեկ թվում է, որ Թումանյանը մի քանի օր առաջ նաեւ Մաթևոսյանի, Հրանտ Մաթևոսյանի նվիրված միջոցառումը իրականացվում անցկացվում մարզային գրադարանում։ Այսպիսի արտահայտություն հնչեց, որ երբեմն մեզ թվում է, որ նրանք հենց մեր այսօրվա մասին են գրել, եւ պատմականորեն, եւ իրավիճակային դիրքից ելնելով։ Ձեզ համար կա ժամանակագրություն, երբ ընթերցել այս կամ այն գրողին։ Դուք ունեք նման զգացողություններ, որ նրանք հենց այսօրվա մասին են գրել։ Բոլոր հանճարներն էլ կարծում եմ բոլորն էլ հեռանկարային են եղել, ու ժամանակաշրջանը գուցե փոխվում է տարեթիվը, դարը փոխվում է, բայց հենց մենք հայերս որքան էլ ուզենք փորձենք նմանվել այլ երկրներին, այլ երկրների արժեք վերցնենք, ամեն դեպքում մենք մեր հայ տեսակը երբեք չեն կորցնում։ Դրա համար էլ երբ որ ընթերցում ենք Մաթևոսյան կամ Թումանյան, հասկանում ենք, որ դրանք բոլոր ժամանակաշրջանների համար են, որովհետև մենք ինքներս չենք փոխվում, որքան էլ ասում դարաշրջանը փոխվի, նոր զարգացումներ լինեն, ամեն դեպքում մենք ենթագիտակցորեն մենք նույնն ենք մնում։ Հուսամ, որ մենք գոնե պատմությունից դասեր կառնենք, որովհետև մեր մեծ պոետները հենց այդ մասին էլ էին խոսում։ Այո, փետրվարի 15-ին նշվում է ամենայն հազվանաստեղծ Հովհաննես Թումանյանի 155, այնպես ինչպես ասում են, ինչ միջոցառում է նախաձեռնում եւ ինչ է լինելու այդ օրը։ Փետրվարի 19-ին նշվում է Թումանյանի 155-ամյակը, նաեւ նշվում է գիրք նվիրելու օրը։ Նախաձեռնությունը, գիրք նվիրելու նախաձեռնությունը սկսվել է 2008 թվականից Հայաստանի գրողների միության նախկին նախագահ Լևոն Անանյանի նախաձեռնությամբ։ Այո, նախաձեռնությամբ է ստեղծվել։
Թվում է թե նման հրաշալի նախաձեռնություն չէր կարող լինել հատկապես Թումանյանի Ղեծնիդյան օրվա կապակցությամբ, որովհետև Թումանյանը այն գրողն է, որ բոլորիս տանը հենց փոքր, հենց մենք ինքներս էլ մեր առաջին բանաստեղծությունը, մեր առաջին գիրքը դա եղել է հենց Թումանյանը։ Երբ փոքր ժամանակ պատկերացել ենք բանաստեղծություն, միշտ Թումանյանին ենք պատկերացրել։ Դրա համար սա ևս մեկ առիթ է խրախուսելու ընթերցանությունը։ Այդ օր բազմաթիվ քրական միջոցառումներ, քրական երեկոներ են կազմակերպվում, նոր մարզային գրադան ևս անմասն չի մնում այդ միջոցառումներից։ Ամսի 10-ին ու հենց ամսի 10-ին ունենք Վիկտորինա 4 դպրոցների մասնակցությամբ։ Մարզային դպրոցներ են նրանք, թե քաղաքային դպրոցներ են, այո։ Թումանյանի կյանքը եւ գործունեությունը այդ խորակրով է։ Երեխաները Վիկտորինայի միջոցով ամփոփելու են Թումանյանի կյանքը եւ գործունեությունը, վերջում ունենալու են հաղթող դասարան, հաղթող դպրոց։ Ունենք 20-21-ին ևս ունենք միջոցառումներ, ներգրադարանային միջոցառումները չեմ ուզում հատկապես նշել, որովհետև դրանք անընդհատ են լինում։ Մի գրքի պատմություն նման խորագրով փոքրիկ թեյախմություն ունենք, միջանոց ձեզ ևս հրավիրում եմ, քննարկելու ենք, թե այս սերունդը ինչ գիրք է ընթերցում, արդյոք ընթերցում է, կամ ձեր առաջիկ արդացած գրքի տպավորությունը ինչպես է, որևէ հատված այդ գրքից։ Լսելի, այսինքն թումանյանական շաբաթ է լինելու մարզային գրադարան։ Թումանյանական շաբաթ է լինում, այո։ Այնպես որ հարգելի հեռուստատեսողներ, մեր ակտիվ եղեք եւ մասնակից դարձեք ինքներդ, որովհետեւ Թումանյանը, ինչպես ասում են, հենց մեր մեջից էր, հա, մեր առաջնորդն էր, այսպես չէ՞։ Ամենայն հայոց բանաստեղծ։ Այո, ամենայն հայոց բանաստեղծ։ Պատմությունը գիտենք, չէ՞, ինչպես է ստեղծվել հենց այդ ամենայն հայոց բանաստեղծ, ինչ որ ասել։ Ինչ որ ասել։ Շեսնենք նաեւ մեր հեռուստատեսողներին։ Երբ որ եղերն ժամանակ, երբ որ երեխաները գաղթել էին Հայաստան, տեղի միացնում Հորդարատ Անդրևեկայից, որբերը հավաքվել են, իհարկե Թումանյանը չէր կարող այնտեղ չլինել, հենց Թումանյանն ասում են նաև ամենայն որբերի հայր, չէր կարող այդտեղ չլինել, երբ Հորդարատ Անդրև է գալիս, Թումանյանը բացում է եկեղեցու դռներ եւ թույլ է տալիս, որ որբերը ներս մտնեն, այստեղ հաջորդ օրը կաթողիկոսը զայրացած Թումանյանին կանչում է ու ասում, ինչպես էս համարձակվել նման բան անել, Թումանյանը զայրանում է, ասում է, ճիշտ է, մար, եթե հարկ լինի, ևս մեկ անգամ կանեմ այդ քայլը, պատողին ասում է, դու գիտես ում հետ ես խոսում, դու խոսում ես ամենայն հայոց կաթողիկոսի հետ, Թումանյանը պատասխանում է, իսկ դուք խոսում եք ամենայն հայոց բանաստեղծի հետ։ Եվ դա մի տեսակ նորից ու նորից այսօրվա մասին է խոսում, որ մեր ազգը դարեդար հավաքվել է եկեղեցու շուրջը, միավորվել է եկեղեցու շուրջը եւ մենք ունենք արժեքներ պահպանելու ավանդույթը։ Կարծում եմ հենց այդ ամենայնների զրույցի հիմքում հենց դա էր, չէ՞, Կիսում, կարծիքս։ Մշակույթը առանց մշակույթի չկա պետություն, չկա պետականություն։ Մշակույթը դա այն արժեքն է, որ պետք է պահենք ու փայփայենք, ավելին անենք մշակույթի համար։ Դա ամենակարևոր, ամենառանցքային կետերից մեկն է։ Այսօրվա երիտասարդների հետ շփվելով դուք արդյոք տեսնում եք ապագայի Թումանյան, ինչպես ասում են, կարող են ուրիշ ծնվել այդպիսի մարդ։ Այո, ես հավատում եմ այսօրվա սերնդին։ Աշխարհի կյանքով ապրող մարդկանցի մեջից։ Այո, ես այսօրվա սերնդին հավատում եմ։ Հոյակապ սերնդին են, շատ սերնդում ենք։ Ինչից եք այդպես մտածում, ինչ հիմքերով։ Իրենց, տեք ինչ, այն ինչ, այն մտքեր, այն գաղափարներ, այն մտածելակերպով, որ մենք ունեինք 18-19 տարեկանում, արդեն 10 տարեկանի մեջ դու տեսնում ես այդ ամեն ինչը։ Արդեն 10 տարեկան խորությամբ գիտակցում է իր ապագան։ Հաստատ վստահ կարող եմ ասել։ Այո, հրաշալի սերունդ ունենք մենք։ Շնորհակալություն, հետաքրքիր, կարևոր գեղեցիկ զրույցի համար։ Եթե կցանկանանք նաև իմանալ ձեր սիրելի գիրքը։ Հա, ամենակարևորներից մեկը։ Ունենք սիրելի գիրք, Սեղանի գիրք։ Ցավոք պետք է նշեմ ոչ հայկական հեղինակի, բայց այո, մի գիրք եմ ընթերցել ու վերջին տարիներից այդ գիրքի տպավորությունը շատ մեծ է, դա Յուվալ Նոա Հարարի Սափիենս գիրքն է, շատ հրաշալի,
Ինչքե որ այո, պետք է լինի սեղանի գիրք ամբողջ պատմության սկզբի մասին է։ Ինչից ենք սկսել, ինչի ենք հասել եւ դեպի ուր ենք գնում։ Շատ լավ։ Եթե ունեք հավելելու ինչ որ բան կամ կոչ մեր հեռուստադիտողներին, ձեր ընթերցողներին։ Շնորհակալություն եմ հայտնում նաեւ ձեզ հրավերի համար։ Ընթերցողներին շնորհակալություն։ Հորդորում եմ ընթերցել, շատ ընթերցել։ Անպայման հաճախել գրադարան, օգտվել մեր ծառայություններից, մասնակցել մեր միջոցառումներին, միջոցառումների ցանկի միջալոց մեծ էկրանով առաջին հարկում տեղադրված է, եթե ցանկանում եք տեղեկանալ որ օրը ինչ միջոցառում ունեն, կարող եք այցելել գրադարան։ Ու ավանդույթ չխախտելով, ուզում եմ ձեզ եւս գիրք նվիրել, գիրք հենց այդ օրվա կապակցությամբ դարձյալ սիրո մասին։ Ինչու եմ ընտրել այս գիրքը, որովհետև աշխարհը հիմնված է հենց սիրո վրա, ու աշխարհը այսօր շատ ունի այդ սիրո պակասը։ Ես ուզում եմ, որ աշխարհում ոչ ոք այդ սիրո պակասը իրականում չունենա, ու սերն ավելի շատանա աշխարհում։ Շնորհակալություն, բարությունը սիրո մասին։ Շնորհակալ ենք շատ։ Ձեզ եմ շնորհակալություն։ Շնորհակալ դիտել Ֆորտունա։ Ինչն է վերել քեզ ինձ մոտ։ Մեր ընդհանուր դարդուցը։ Եղանակները ցրտում են։ Այս մեր որբերը, գաղթականները արդեն մրսում են։ Հարկավոր է մի բան մտածել։ Ինչ նկատում ես։ Խնդրեի, որ բոլոր եկեղեցիների դռները բացեք, որ այս գաղթական երեխեքը այս ժողովուրդը տեղավորվեն։ Եկեղեցու դռները կբացեն, թող երեխեքը ապրեն։ Գաղթականները շատ-շատ են վերապար։ Մենակ եկեղեցիներով գործը գլուխ չի գա։ Վեհարանի դռներն էլ ապետ բացեն։ Չէ լինի, Հովհաննես։ Վեհարանը մնում է վեհարան։ Մենակ եկեղեցիներում չեն տեղավորվել։ Հովհաննես, մի մոռացիր, որ դու խոսում ես ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Վեհապար, մի մոռացիր, որ դու խոսում ես ամենայն հայոց բանաստեղծի հետ։ Օրհնություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսպիսին էր այսօրվա բացսենյակը, եւ ինչպես արդեն նշվեց սրույցի ընթացքում, գիրք նվիրելու օրը ընդունված է նշել հենց Վանես Թումանյանի ծննդյան օրը։ Այնպես որ հիշենք Թումանյանին, կարդանք Թումանյան, ու իսկապես եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ ինձ մեկ-մեկ թվում է, որ նա հենց այսօր այստեղ է մեր մեջ, մեզ հետ, որովհետեւ նա գրում է հենց այսօր։ Քանի որ գործն է անմահ, լավ իմացեք, որ հիշում է դարեդար, երնեք նրան, ով իր գործով կապրի անվերջ, անդադար։ Գնացինք, լավ մնացեք, երեստատողներ, մենք խոստանում ենք կհանդիպենք։ Լավ մնացեք, պաճ բոլորիդ։ Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon, բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներով Հայաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ ներկում, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն ինքնավստահություն։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր։ Պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։
Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ճամփավոր պետք է մինչեմ վեջ դու անցնես անխոս ու վստահես որ անվերջ սիրող սրտի զարկերի մեջ երազանք կա որ պիտի պահես կեզ օրերով ես օթերով ու կարոտներով Ոնց եմ սպասել, անհամբեր քեզ, վերջապես հասել Սերը մեր ուժն է չի վերանա, ամենաբարձր կետն է Մենք երկուսով կբարձրանանք, ձերքը դուք ես հետ եմ Սերը մեր ուժն է չի վերանա, ամենաբարձր կետն է Ես երկնքից լույս մանանա, մեզ օրհնում է Այսպես է միշտ պատկերացրել Սերը որ լինի հենց մեր նման Սիրտը քո հավատն է իմ ուժեղացրել Սիրելու իմ չափը անսահման Քեզ օրերով, ես օթերով ու կարոտներով Եմ սպասել, անհամբեր քեզ, վերջապես հասել Սերը մեր ուժն է չի վերանա, ամենաբարձր կետն է Մենք երկուսով կբարձրանանք, ձերքը դուք ես հետ Սերը մեր ուժն է չի վերանա, ամենաբարձր կետն է Մենք երկուսով կբարձրանանք, ձերքը դուք Սերը մեր ուժն չի վերանա